Միկա ջան, որ գիրքն էր վերջում, որ կարդացիր? Կոնրադը։ Կոնրադը։ Հիմա ուզում եմ դու մի քիչ պատմես, հատկապես ինչը հավանեցիր այդ գրքի մեջ։ Հավանեցիր գիրքը։ Հա, այո։ Ինչը, ինչու էր հետաքրքիր քեզ։ Որովհետև Տիկին Բարտոլոտին չէր սիրում երեխաներին։ Ինքը բաբշա չէր սիրում ոչ մի երեխա, բայց որ իրան բարձոյի տուպից նամակի տեսքով երեխա եկավ եւ բարձոյի տուպից դուրս եկավ, նա չէր սիրում հիմնական երեխա, բայց հետո սկսեց այդ Կոնրադին սիրել։ Այդ երեխայի անունը Կոնրադ էր։ Շատ լավ։ Իսկ ինչ ես կարծում, ինչի սիրեց ինքը? Չէր սիրում, բայց այդ տվյալ երեխային սիրեց։ Ո՞նց եղավ, որ ինքը երեխա չսիրող մարդ էր ու հանկարծ սիրեց։ Որովհետև ինքը շատ լավ երեխա էր, իրան լսում էր ամեն ինչում, օգնում էր ամեն ինչում, խելացի էր, 4 դասանի խելք ուներ, ամեն ինչ գիտեր դրա համար։ Իսկ ամենահետաքրքիր հատվածը գրքում ո՞րն էր քո համար։ Որ պատճոյի տուփից դուրս եկա։ Հենց դա էր հետաքրքիրը։ Շատ լավ, այլ ինչ հերոս կար այդտեղ։ Բացի իրան Տոլոտին, Կոնրադը, Տիկին, այո, Տիկին Էգոնը, պարոն Էգոնը։ Ո՞վ էր պարոն Էգոնը։ Պարոն Էգոնը մարդներ, ամուսիններ իրա։ Ահա։ Տիկին Բարտոլոտի։ Լավ, իսկ ընդհանուր էս գրքի գաղափարը ի՞նչն էր, ինչի մասին էր ընդհանուր առմամբ էս գիրքը։ Իմ կարծիքով, որ չէր սիրում մի հատ մարդ, որ պետք չէ սիրել, որ պետք չէ սիրել երեխաներին։ Դրա մասին։ Այո, կնայք, պետք է սիրել երեխաներին։ Բոլոր երեխաներին։ Բոլոր։ Բոլոր։ Սա։ Լավ։ Էլ ինչի մասին էր, բարերով եմ ուզում ասես, ընտանիքի մասին էր, ընկերության մասին էր, օրինակներ եմ բերում, դու ասա մնացածը։ Ընկերության մասին էր, ընտանիքի մասին էր, ինչի մասին էր, այդքանի երևի։ Այդքանի։ Երևի։ Լավ, եւ վերջին բանը, որ ուզում եմ հարցնեմ, հետարքիր է կարդալ, դու օրինակ կինոներ, մուլտիկներ սիրում ես կարդա նայել, բայց նաև սիրով կարդացիր գիրքը, ինչ ես կարծում, որն է ավելի լավ, որն է ավելի հետաքրքիր քեզ համար։ Այո, կինո, գիրք կարդալ։ Ինչու՞։ Որտեւ այնտեղ ամեն ինչ մանրամասն գրած է, իսկ որ հեռուստացույցով ես նայում, կեսն է գրված, մանրամասն այնտեղ գրած չի, գրված չի։ Իսկ ամեն ինչ գրված է, թե ինչ-որ բաներ էլ դու ես պատկերացնում։ Ինչ-որ բաներ մեկ-մեկ ես եմ պատկերացնում, մեկ-մեկ էլ։ Շատ լավ, ապրես, իսկ հիմա ինչ գիրք ես կարդում։ Պատմություն խզբզիկներով, իհարկե, այդին տարիքի գիրք չի, բայց նկարներով է շատ։ Ահա։ Բայց հեսա ես պիտի առանց նկարների գիրք կարդամ։ Շատ լավ, շատ ապրես։